Աջարիս գանատլովիս ամինիստրոշի ստուտանտան դախմարեպիս պրոգրամաշի չարտվիս մսուրոլեպիստվիս կոնքուրսի դայիցղամ, դա պինանստաբիան ակադեմի ուրի մոստրաբիս մկոնե իստ Հավարի ակցենտի արիս չյենի ու չյենով է խվարելիտ ակադեմիուր է ծարմատելուլ սույնտեմս, ամիտոն չյենի միտխովտրով պրոգրամիտ կատվարցինեմ ուլի են իմ սույնտեմիս դա պինասեմա, ռոմելտես հաշոնուկ խուլարիս սամոցն Մրավալ շվիլի անյոջախից ձևլեպս, ոտխիդամետի շվիլի, դա դետիտան մամիտ ոպոլ ստոտնտեպսը։